Բանադրում իջ դռները բացեց ես հագուստի սրահը, բարձրակ հագուստ, նրբաճաշակ ոչ և որ ամենակարևորն է մատչելի գներ։ Շողիկ Մանուկյանի մոտ հագուստի սրահի բացման գաղափարն առաջացել էր որոշ ժամանակ առաջ, նպատակը մարզ կենտրոնում ունենալ որակյալ հագուստի սրահ մատչելի գներով։ Ինչ վերաբերում է խանութի անվանը, Շողիկ Մանուկյանը նշեց. Որոշեցինք այնպիսի խանութ լինի, որ հարմար բոլորին և կարողանան մտնելով այստեղ յուրաքանչյուր ես ընտրի իր եսը։ Խանութում կարելի է գտնել հագուստ ցանկացած ոճի հաճախորդի համար, դասականից սպորտային և ամենօրյա հագուստից տոնական։Մենք ամենակարևոր հաջողություն, շատ հաճախորդներ, համոզված եմ, որ այսպիսի խանութը անպայման կունենա լավ և շատ հաճախորդներ։ Հիմա հիմնականում բոլորը գնում են Երևան հագուստ գնելու, մենք փորձել ենք այնպես անել, որ մեր քաղաքում գալով մեր խանութ ընտրեն ինքնատիպ հագուստ։ Շողիկ Մանուկյանը վստահեցրեց, որ լինելու են տարբեր ակցիաներ և անակնկալներ, ինչպես նվերների, այնպես էլ զրճերի տեսքով, այնպես որ ես հագուստի խանութ սրահը հաճելի օրենք կզարմացնի յուրաքանչյուր հաճախորդին։ Պաշա Մատինյան, Արենավակյան, Մոլորակ։